Խորհրդային Հայաստանի օրենս գրքի 69-րդ հոդվածով ամուսինների, եղբայրների, գործընկերների հանցավոր արարքները չմատնելու համար բազմաթիվ կանանց նկատմամբ քրեական գործեր են հարուցվել։ Հայաստանի պատմության թանգարանն ու Հայնրիխ Բյոլ հիմնադրամի Հարավային Կովկասի տարածաշրջանի Երևանյան գրասենյակը համատեղ ներկայացնում են չմատնող կանայք 69-րդ հոդվածով մեղադրյալները, գիրքը եւ արխիվային նյութերի ժամանակավոր ցուցահանդեսը։ Գրքի հեղինակը հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի գիտաշխատող Տիգրան Սարգսյանն է։ Գիրքը ըստ կանանց ճակատագրի բաղկացած է 3 հատվածներից։ Առաջին հատվածում ներկայացվում են այն կանանց պատմությունները, որոնք դատապարտվել են։ Երկրորդ հատվածում ներկայացված են այն կարայք, որոնք կալանավորվել են, բայց ժամանակի քաղաքականության փոփոխության արդյունքում նրանք ազատ են արձակվել, իսկ երրորդ հատվածում այն կանանց պատմություններն են, ովքեր բնակավայրից չբացակայելու ստորագրությամբ ի սկզբանե ազատ են արձակվել։ Գրքում ներկայացված է 1935-ից 46 թվականներին Ստալինյան բռնաճնշումների ենթարկված 108 կնոջ պատմություն, ըստ արխիվացված քրեական գործերի եւ բանավոր վկայությունների։ Խորհրդային իշխանությունը չի խնայել նաեւ յուրայիններին, նրանցից մեկը Վարդուշ Տարախչյանն էր, ով բոլշևիկյան ժամանակաշրջանի հայտնի հեղափոխական էր, զբաղվում էր կանանց իրավունքների պաշտպանությամբ։ Հասմիկ Բարխուդարյանը առաջիկին դատապարտվածն է 69-րդ հոդվածով, դեռևս 1935 թվականին, երբ մասսայական ձերբակալությունները չէր սկսվել, իսկ Գոարթ Ադևոսյանը կարելի ասել վերջինն է։ Կանանց իրավունքների պաշտպանության միջազգային օրվան նվիրված ցուցադրությանը ներկայացված են բնօրինակ լուսանկարներ, օրագրեր, աշխատանքային գրառումներ Պատմության թանգարանի ազգագրության բաժնի ավագ գիտաշխատող Եվգենիա Գյուզելյանի արխիվից։ Գյուզելյանը նույնպես բռնաճնշումների զոհ է դարձել 1936-1937 թվականին, այսինքն կինը ապահովագրված էր, կյանքը ապահովագրված էր այս կնոջ։ Այսինքն գործ ունենք իրականության երկու կողմի հետ՝ պաշտոնական, քարոշչական, գեղեցիկ տոնի եւ ինչպես տեսնում եք թերթերի այդ կտորներով ինչպես էր ներկայացվում, եւ գործ ունենք նաեւ իրականության հետ, կանայք, որոնք բռնաճնշումներ են ենթարկվում իրենց ազնվության, իրենց հարազատներին սիրելու համար։ 108 կնոջ պատմությունները, քրեական գործերն ամբողջությամբ ուսումնասիրել է Հայաստանի ազգային արխիվը։ Գրքի վերջում ընթերցողը կարող է գտնել նաև այս կանանց վերջին հասցեները։ Էլեն Սարգսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։